Nos vota plurimorum fratrum in episcopatu, multorumque Christi fidelium totius orbi esplentes, de congregationis e causa santorum consulto, certa scientia ac matura deliberatione de quae apostolice potestatites plenitudine, Santum Gregorium Narecensem, presbiterum et monacum Ecclesiae Universalis doctorim declaramus. Երբ ուշապտի 27-ը փետրվարին Լադին եկեղեցվո դոնացույցի համացային Դոն Ներսուրբ Գրիգոր Նարեկացին, Սուրբ Գրիգոր Նարեկացին եկեղեցվո վարդապետ պաշտոնական հրճագումը դեղի ունեցավ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին արդիվ 12 ապրիլ 2015-ին Սուրբ Պետրոս տաճարի մեջ Ֆրանչիսկոս Բաբին մատուցած պատմական Սուրբ Պատարագին ընթացքին։ Իսկ 2 փետրվար 2021-ին Աստվածային Պաշտամունքի և Խորհուրդներու Մատակարարման ժողովի հրապարակած 1 հրամանակիրով հաստատվեցավ, թե Ֆրանչիսկոս Բաբը հրահանգած է վերջին տարիներուն Կաթողիկե եկեղեցվո վարդապետի Նիդրոսի արժանացող 3 սուրբեր՝ Ավիլայի Սուրբ Հովաննեսը, Բինգնեի Սրբուհի Իլդեգարդը և Սուրբ Գրիգոր Նարեկացին արձանագրվին Լադին եկեղեցվո ծիսական օրացույցի մեջ։ Այսպիսով որոշում կայացավ Սուրբ Գրիգոր Նարեկացի դոնը հիշատակել ամեն տարվա 27 փետրվարին։ Այս արդիվ Սուրբ Աթորի մոտ Հայաստանի Հանրապետության դեսպանության նախաձեռնությամբ 2 շաբթի 27 փետրվարին գեսորեի հետ ժամը 4-ին Սուրբ Պետրոս Բազիլիկայի Կորո դեյ Կանոնիչի մադրամ մեջ տեղի ունեցավ Սուրբ Պատարագ նվիրված տիեզերական եկեղեցվո վարդապետ Սուրբ Գրիգոր Նարեկացիի ծիսական դոնին։ Արարողությունը գլխավորեց արևելյան եկեղեցիներու վերադեսչության վերադեսուչը Կերաբայձար Կլաուդիո Ուջերոտին, ի ներկայության ամենապատիվ և երերչանիկ դերդեր Ռաֆայել Պետրոս 21-րդ Դանընգելիկո Կաթողիկե հայոց Կաթողիկոս Պատրիարքին, արիապատիվ Վարդան Եպիսկոպոս Բողոսյանի, Լադին Ամերիկայի հայ կաթողիկեներու երբեմնի առաջնորդ, Հայաստանի և արևելյան Եվրոպայի հայ կաթողիկե առաջնորդության առաքելական ղարավարիչ հայր Միքայել Բասալեի, Հրոմի քահանայի Պետական Լևոնյան հայ վարժարանի մեծավոր հայր Նարեկ Տակատիր Ձայրակյուն Վարդապետ Նահամոյանի, Երևանի Սրբոց հրեշտակապետաց Միացյալ հոգևոր ջեմարանի դեսուչ, Կերաբադիվ հայր Մաշտոց Վարդապետ Զախտերյանի, Անարատ Պղուտյան հայ քույրերու, Հայաստանի Հանրապետության արդակին գործերու փոխնախարար Դիար Բարյուր Հովաննեսյանի, Իդալիո Հանրապետության մոտ Հայաստանի Հանրապետության դեսպան Լիգին Ծովինար Համբարձումյանի և Սուրբ Աթորի մոտ Հայաստանի Հանրապետության դեսպան Դիար Գարեն Նազարյանի։ Ներկա էին Սուրբ Աթորի և Մալտայի Իշխան Ուխտի Պաշտոնյաներ, Վատիկանի հավատարմակրված դեսպաններ, Մխիթարյան Միաբանության հայ առաքելական և կաթողիկե եկեղեցիներու հոգևորականներ, դեղի ակադեմական լրագրողական ու հայ համայնքներու ներկայացուցիչներ։ Այսօր մենք ունենք 2 մարդահրավերներ, որոնք կտվան անհաղթելի, ահրելի անհատականություն, որուն բարակային մյուսին նկատմամբ հոգադարությունը գործնականի մեջ մորցված է, և գադաղի արձակում Սավ Կերաբայձար Ուջերոտին ընդգծելով, որ մեր արդեն փորձված նյարդները գբայթին ան վերահսկելի հագաստեցությամբ, որ հաջախ կհարաճացնե մահ, վերկեր, դժբախտություններ և հուսահատություն։ Սուրբ Գրիգորը կնկատվի ան, որ ինքնադիպ կերպով թիմակրավեց այս հարցերը հոգևոր հնարամիտ տեսողությամբ, այն չափով, որ ան շարունակական կերպով կրկնեց, թե իր վրա գուզեր վերցներ բոլորի մեղքերը, այնպես ինչպես Ռավ Հիսուսը։ Սավ Գուջերոտին գարտալով Նարեկացի են կաղված աղոտկմը, ուր հայոց մեծ Սուրբը մադյան ողբերգության մեջ կհաստատե, թե ինք մեղավոր է, և այսօր համար իր վրա կվերցնե ամայն աշխարհին մեղքերը, ուզանոնք կներկայացնե տիրոջ, որպեսզի ան ողորմի բոլորին վրա։ Այս խոսքերը արդագարգ ուժով խոսքեր են, հաստատեց արևելյան եկեղեցիներու վերադեսչության վերադեսուչը, նկատել դալով,
vor hazvakyu de kristoneyagan batmutyan mech gtnel aispisi veraphermunkma. Surp Grigore jantsvats e vorpes hamayn martkutyan aotki skavarak, vorovedev an khorabes zoragits e hamayn martkutyan het. An ir vra gre polorin voghperkutyuna ev asor amare vor hay ask Surp Grigor naregatsin hetevetsav vorbes ir inknutyan lavakuin ardahaydutyuna vorov hedev anor agagne agagne bazmativ voghperkutyunnerun bazmativ haladzanknerun anor agagne nergayatsvats e vorbes panastegdutyun vor astutzo tserkeren gkhel e zhogovrtin prgutyuna narek zoragits lalov hamayn martkutyan het ir vra gvertsne martkutyan voghperkutyuna ev aha ais e kristoneyagan veraphermunk'e vor pidi garoghana patasxan dal gadaghi anhadaganutyan ev askemeknelov an hastadets te aylevs garogh chenk mer hantsanknerun pere mer vra vertsnel garogh chenk hants narnel mer barasxanadubutyuna ev meng mez gbashpanenk eselov vor anmegnerenk aispisi husahat martkutyan mtimats ur e zorakts'utyuna ur e miasnagan martkaynutyan voronuma garogh chenk zayn gtnel meng dartsats enk tshnami hartsagogh ev hartsagman yentaga minch naregatsin mezi gse zis harvazetsek և մյուսները ազատ տողուցեք։ Ահա այս պիտի ըլլա մարդկության փրկությունը, հաստատեց Կերաբայձար Կուջերոտին, հույս հայտնելով, որ շատ հոգևորական մարդիկ և աստվածապաններ ոգեշնչվին անորմե հասկնալու, որ գամ միասին կդարավինք, գամ միասին համերաշխենք, գամ կգործընծնենք այս աշխարը։ Նարեկը դիրոջ կվստահի անորմե խնդրելով, որ ան ունգնդրե նպաստ թշնամիներուն կատարած աղոթները, որով հետև թուն աղոթեցիր թշնամիներուդ համար, և եթե ես ալ նույնը գադարեմ, կտարնամ քեզի նման։ Ասի գամ մրայլ հոգևորություն մը չէ, որ գծարայ ժողովուրդները մխիտարելու, այլ մարդկության պատկանելու ուժ մնե, որ մեզ գմղե ասելով, գամ բոլորս միասին կպրգվինք, գամ բոլորս ալ գործվածենք, հաստատեց Կերաբայձար Կուջերոտին, հրավիրելով թիմելու Սուրբ Գրիգոր Նարեգացին, որպեսի Սուրբ Հույս Մարիամի բարեխոսությամբ տիրոջմե ընդունի մարդկության նկատմամբ զորակցության իմաստը, այս է ապրված ավետարանը, մնացածը դիեզերական եսասիրություն է, որ հագարակ է Աստուծո սիրույն, որ մերավ խաչին վրա ինքն որը ստեղծած է աշխարը։ Անդրադառնալով նաև, ինչպես դեսպան Գարեն Նազարյանը նշեց, որ հայ Սուրբի օրվա ոգեգոչումը դիեզերական եկեղեցվո գողմե առիթ է ասկային ու համաշխարային ոլորդի մեջ համերաշխություն և քաղաքագրթություն գերդելու համար։ Ան ավելցուց նաև, որ հայ ժողովուրդը իր հազարամյա պատմության ընթացքին երբեք չէ հուսահատած հավատարիմ մնալու խաղաղության և քրիստոնեական համամարդկային արժեքներուն։ Արարողութենեն առաջ Հայաստանի Հանրապետության Արդգործ նախարարի դեղակալը, դեսպանը և հայ դիվանագետները ծաղկեբսակ զետեղեցին Վատիկանի այգիներում մեջ գտնվող Գրիգոր Նարեգացին արձանին տակ,